Ես կարծում եմ պատճառը, որ Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ 44-օրյա, հետեւյալի մեջ է։ Այն տարիներին, երբ որ պետք էր Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնել, որպեսզի հարաբերակցությունը Ադրբեջանի հետ ռազմական բյուջեից մեկը մեկինից չդառնա մեկը 5-ին 2008 թվականի դրությամբ, պետք էր այդ տարիները օգտագործել Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնելու համար, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար կամ Սերժ Սարգսյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար եւ այսպես շարունակ։ Այդ է պատճառը եղել 44 օրյա պատերազմի, երբ որ բալանսը այնպես էին խախտել, որ չկար զսպիչ հանգամանք։ Շատ պարզ։ Ինչ։ Բալանսը խախտված էր։ Յա, պատերազմը հենց այդ է սկսում է, երբ որ բալանսը խախտվում է եւ ոչ թե հավասար։ Ինչի պետք է Ադրբեջանը, մի վայրկյան, մի իմ հետ հավասար խոսեք։ Ինչի պետք է հավասար խոսում եք, հենց հիմա դուք իմ հետ հավասար խոսում եք։ Ինչի պիտի Ադրբեջանը 2000-ականներին պատերազմ սկսեր, եթե ինքը տեսնում էր, որ իր ռազմական բյուջեն ավելանում է եւ Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն է ավելանում։ Հայաստանի ռազմական բյուջեն ճիշտ համամասնությամբ չի ավելանում։ Ինքը ընդամենը պիտի սպասեր, երբ որ այդ համամասնությունը պետք է փոխվեր իր օգտին։ Եվ երբ որ Ռոբերտ Քոչարյանը ասում է իմ տարիները եղել են խաղաղ, խաղաղ պարտքով վերցրած տարիներ են եղել, իհարկե։